Bari երեք ու հարգելի հեռուստատեսողներ, եթերում շոգ է քարշավորտաշարն է։ Մենք այսօր ունենք 14 մասնակից, որտեղ մի մասնակիցը 15-րդը բացակայում է։ Չնայած մենք զգուշացրել ենք բոլորին, պետք է հիշեցնեմ, որ այն մասնակիցը, որը չի գալիս հաղորդմանը, ուրեմն էլ չի ունենա հնարավորություն գալ, նորից պետք է գրանցվի։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք կանում ենք մեր աշխատանքը, և ավելորդ ասեկոսները վատ հարցեր են, թե լավ հարցեր են, այսպես ենք բաշխում, այնպես ենք բաշխում, եթե որևէ մեկը շատ է ցավում և ինչ-որ այլ ձևով է պատկերացնում, թող ինքը բախշի, առնի իր գումարներով։ Մենք, եթե այդպիսի առաջարկություն լինի ժողովրդի մեջից, մենք կտանք եթերաժամ, բայց 15 հեռուստացույց պետք է բերեք և բաժանեք, ավելի գեղեցիկ գուցե, խնդրեմ, մենք այդ հնարավորությունը կտանք։ Մենք այնպես ենք աշխատում, ինչպես ծրագիրն է, պաստորեն հետևում ենք ծրագրի, և ունենք առաջին մասնակիցը, ողջունում ենք ձեզ, ներկայացեք, խնդրեմ։ Աղա Բաբյան Սիրանուշ, ես թատերական կրթություն չունեմ, բայց թատրոններում շատ եմ խաղացել, ապրել եմ, ծնվել եմ Գյումրիում, ապրել եմ Բաքու, հետո փախստական եմ եկել եմ Հայաստան։ Գյումրեցի փախստական Բաքուի միջոցով, Բաքվում այդ առաջ անգամ եմ լսել։ Այդ ո՞նց է, թատերական կրթություն չեք ունեցել, բայց խաղացել եք։ Շնորհք եմ ունեցել, դպրոցից տարել են, այդպես խաղացել եմ թատրոններում, մինչև վերսկանչել են էլի։ Պաստորեն ունակություններ ունեցել են, բեմականը բարձր եղել, շատ բարի, թոշակարու եք։ Մենակ թոշակարու եմ։ Մենակ։ Ամուսին ունիմ։ Այ, իսկ երեխաներ։ Երեխաները հեռու են։ Այ, պարզ է, դժվար պայմաններից ելնելով, խաղի իմաստը գիտեք։ Այո։ Տեսել եք, որ մենք պետք է նստենք գնացք մեր կայրանից և հասնենք մինչև Այրում, Այրումը չենք հատում, չենք անցնում, եկեք ես ազդանշանը տամ, պտտեք, խնդրեմ, ես առաջարկում եմ, եթե ցանկանում եք, մի երաժշտական կատարում ձեր պատվին։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս ջուրս եմ մեր սառնորան, հազար ճանապարհ ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, ծառքանի դեմ շարել, քեզ հետ հասակ եմ առել, իմ Երևան քո ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ կապել, առհավել։ Եկին Սիրանուշ, տեսնենք Ալավերդին կանցնենք, եթե կանցնենք, չէ, Ալավերդի ենք 60 միավոր, ուշադիր լսում եք ինձ, Տեկին Սիրանուշ, կիսակ հաղցր թթվաշ համով ըմպելիք, որը շատ հաճելի է խմել, չհուշեք, չգիտեք, մի հատ էլ կարդա, կիսակ հաղցր թթվաշ համով ըմպելիք,
համով ըմպելիք, որը շատ է հաճելի խմել։ Եթե չգիտեք, եկեք կիսել։ Կիսել, ոչ, կիսելը կիսաքաղցր է, թթվաշ է և հաճելի է։ Այո։ Եվ գուցե մեկի երկուսի համար է հաճելի, գուցե մյուս երկուսի համար հաճելի չի։ Ես ասում եմ, բոլորն են հավանում։ Շատ բարի, եկեք մեկ անգամ ևս պտտենք։ Խնդրեմ, պտտեք, պտտեք։ Շատ բարի, հասել ենք սպիտակ 30 միավոր, ուշադիր լսեք տիկին Սիրանուշ, կիսաքաղցր, թթվաշ, համով ըմպելիք, կան խոտը չէ, լսեք ուշ միջին վերջ, ես կհուշեմ ձեզ, ուշադիր լսեք, ոչ, կիսաքաղցր, թթվաշ, համով ըմպելիք, որը շատ հաճելի է խմել, մինչև գինու վերածվելը, Խնդրում եմ մի քիչ լրություն։ Քինինա։ Մինչև գինու վերածվելը։ Չգիտեմ։ Չգիտեք։ Բացեք երկու տառը։ Մասուրի սոք։ Չգիտեմ։ Չգիտեք։ Մի տառը բացեք մեր կոլեկտիվի կողմից։ Ա, մաջար։ Մաջար։ Վայ, քիչ եմ խմել դրա համար։ Շատ բարի, սիրելի Նոնա, որքան են միավորները։ Սիրանուշ Աղաբաբյանն ունի 90 միավոր։ 100 միավոր էլ մեր կողմից։ 190 միավոր, ինչ կցանկանայի կընտրել։ Ինչ կուզեք։ Ինչ ուզեմ։ Բայց կա, ինչ ուզեք, բայց… Բայց կա, բայց դուք ինչ ուզեք։ Չէ, եթե բայց կա, պետք է ասեք։ Ես կուզեի տելևիզոր։ Հայրստացույց։ Պարոն կարո։ Որտեղ մեզ մոտ ասում են, ինչ կցանկանաք, բայց հերոստացույց չունեմ։ Դե որ հերոստացույց եք ուզում, որը խնդրեմ։ Նվիրենք ձեզ հերոստացույց, մեր առաջին մասնակիցն է։ Շնորհակալություն։ Շնորհավորում եմ ձեզ, խնդրեմ ձեր նվերը, ցանկանում եմ ամենայն բարիք տիկին Սիրանուշ։ Շնորհակալություն։ Այժմ մոտենում եմ մեր երկրորդ համարի մասնակիցը, բայց մենք ունենք հեռախոսազանգ մեր պայմանավորվածության ներքո, ամեն մի մասնակիցը մի, ասենք, հեռախոսազանգ։ Խնդրեմ, լսում ենք ձեզ։ Այո։ Այո։ Բարև ձեզ, Տիգրան Կարապետյան։ Բարև ձեզ։ Ես շատ ուրախ եմ, որ Միացյալ Շոգեքար հաղորդաշարին ողջունում եմ ձեր հաղորդաշարը Շոգեքար, և ձեր գլխավորությամբ ողջունում եմ ձեր ամբողջ ԱԼՄ-ի աշխատակազմին, ողջունում եմ նաև այսօր հույր եկած տատիկ պապիկներին, նրանց ցանկանում եմ հաջողություն, և Տիգրան Կարապետյան, եթե թույլ կտաք, 3-4 ուղարկի բանաստեղծությունը ասմունք եմ։ Համեցեք։ Հայ ժողովրդի համար։ Համեցեք։ Բարգավաճիր իմ Հայաստան, նոյան տապան հանգրվանող իմ ոստան, լեր արարած սիսում ասիս թագերով, հպարտ շրջեմ իմ օրանում ծովիսով, ինչքան դարեր մաքարեցիր և վիշտ կաս, ինչքան ցավեր ամոքեցիր դու դեռ կաս, կաս կլինես այսուհետ էլ Հայաստան, հայկի երկիր, հայի երկիր Բուրաստան, հայոց ազգից ծրված որդիք Հայկազուն, ժամն է պատեհ, վերադարձեք հայոց տուն, անի, մուշվան, ջավախ, ծասուն արդահան, ձեզ էլ հասնի հայոց կանչը հայկական, ազատ ապրիր, ուրախ ապրիր Հայաստան, հզորացիր, ամբողջացիր հայ ոստան։ Շնորհակալություն, շնորհակալություն, կարող եք գալ մեզ մոտ և մի փոքր նվեր կստանաք անպայման, շնորհակալություն ձեզ։ Խնդրեմ, ներկայացեք մեր երկրորդ համարի մասնակիցն է, հարգելի հեռուստատեսողներ։ Մարգարյան Լիդա։
Արտաշատ։ Տիկինլի դա որտեղից է։ Արտաշատի ռայոն Դվին գյուղից։ Դվին գյուղից, որ Դվինա։ Հայ Դվին։ Հայ Դվին։ Շատ բարի։ Պաստորեն ներքին Դվիննա։ Հա, ներքին Դվիննա։ Մենք ունենք այնտեղ լավ ընկերներ, ողջունում ենք ձեր համագյուղացիներին։ Եվ ինչպես ասացիք ձեր անազգանունը։ Մարկարյան Լիդա։ Լիդա։ Տիկին Լիդա, թոշակարով եք։ Որքան է թոշակը։ 7000 7000 Պարզ է։ Խաղի իմաստը գիտեք։ Գիտեք։ Դե եկեք շարժվենք դեպի այրում։ Վերջի անգամ երբ եք նստել գնացք, օգտվել եք երկաթգծով։ 20 տարի առաջ։ 20 տարի առաջ։ Որ գնացքն էր։ Սևանի։ Սևանի գնա։ Շատ բարի։ Սպիտակն է 30 միավոր։ Տիկին Լիդա, հարցը։ Վառ կանաչ գույնի փայլուն միներալ Հայաստանում հանդիպում է Ալավերդի, Ղապանի, Բղնձի անկավայրերում։ Օգտագործվում է որպես դեկորատիվ քար։ Նորից կարդամ։ Վառ կանաչ գույնի փայլուն միներալ Հայաստանում հանդիպում է Ալավերդու, Ղապանի, Բղնձի անկավայրերում։ Օգտագործվում է որպես դեկորատիվ քար։ Չգիտեք։ Եթե չգիտեք, եկեք մեկ անգամ էլ պատտենք, ես խնդրեմ շարժվեցինք։ Համեցեք։ Արտենի 10 միավոր։ Ուշադիր լսեք։ Վառ կանաչ գույնի փայլուն միներալ Հայաստանում հանդիպում է Ալավերդու, Ղապանի, Բղնձի հանքավայրերում։ Օգտագործվում է որպես դեկորատիվ քար։ Չգիտեք։ Բացեք երկու տառը։ Մարմար։ Ուրեմն դալիճի չեն պատասխանում, պետքի ձեր բարձացնել, չգիտեմ ինչ։ Մարմար։ Ոչ, մարմար չէ։ Եկեք ևս մեկ անգամ պատտենք մեր անիվը։ Պատրեմ։ Ճիշտ բան այդ է շվար։ Եվ ևս մի երաժշտական կատարում Տիկին Լիդա։ Վայելեք։ Ուշադիր մի քիչ
Լսեք, հարցը ուշադիր լսեք։ Հսա տեսնենք ուր ենք հասնում։ Բայց գիտեք, չէ՞, սա Սևանի ճանապարհը չի, Թիֆլիսի ճանապարհն է, մինչև Այրում։ Ուր հասանք։ Գնացքը այս անգամ նույնպես կանգ առավ Արտենիում 10 միավոր։ Տիգինլիդա, վար, կանաչ, գույնի, փայլուն, միներալ։ Հայաստանում հանդիպում է ալավերդու, ղափանի, խնձի հանքավայրերում, օգտագործվում է որպես դեկորատիվ քար։ Իգիտես, 2 տարը բացեք, խնդրում եմ լռություն։ Մալա, այո, մալա, մնացածը պետք է ասես։ Մալան տեսնում ենք։ Մի տարը բացենք մեր կոլեկտիվի կողմից։ Մալա, քը հետո, քնա, հետո 2 տարը պետք է ասես։ Մալակա։ Մի տարել բացեն։ Հելիչ բան։ Ուրեմն խնդրում եմ, ով որ չգիտի, սխալել հուշում եք։ Եվ մի հատ էլ հուշեք, դուրս կհրավիրեմ։ Մենք խաղում ենք մասնակցի հետ։ Եթե դուք եկել եք հուշելու, ուրեմն ստեղ։ Մի տարը մնացե։ Մալակիա։ Ասում եմ Մալակիա։ Իչ աշկես չիտեն։ Վերջի դառնել բացենք եւ ողջունում ենք Տիգին Լիդային։ Այն Մալաքիտա, ծավալ կարա։ Մալաքիտա։ Քիտ չէ։ Մալաքիտա։ Շատ բարի։ Որքան են միավորները։ Մարգարյան Լիդան ունի ընդամենը 50 միավոր։ 100 միավոր էլ մեր կողմից, տանջված 100 միավորը։ Տիգին Լիդա, կարող եք ընտրել, բայց հեռուստացույց չի հասնում այդ միավորների։ Եթե պրիցելով եկել եք հեռուստացույցի, ուրեմն չի լինի։ Խնդրեմ, ինչ եք ուզում։ Ինչ ասեմ ես։ Ուրիշ բան չեք ուզում։ Ինչ եք ուզում, խնդրեմ, կարող եք ինչ ասել։ Հիմա դուք ցանկանում եք մեր նվերների ցանկից որևէ բան, բացի հեռուստացույցից։ Եթե չեք ցանկանում, ուրեմն հեռուստացույցի ուզում չունեն երկու։ Դե դուք ուզում եք, պետք է խաղը խաղայիք։ Ուրեմն դուք խաղը պետք է խաղաք, հասկանում եք, պետք է այդ չունեք, ես ինչ անեմ, հիմի կոնկրետ նվեր ուզում եք։ Չեք ուզում։ Դուք հասկանում եք, որ դուք կանգնած եք երկար, ոչ ձեզ է Շահավետ, ոչ ինձ։ Ելիշ, ինչ ուզեմ, ելիշ կա։ Ուրեմն կարող եք ուզել ձայնագրիչ, երաժշտություն, չեք լսում։ Ինչ ունեմ ես այդպես բաներին դեպի։ Ինչ ունեք։ Ձայնագրիչ բան բերեմ։ Ինչ ունեք, կունենաք։ Տալիս եք մոտ։ Տելևիզիա թողնել եմ, ինչ պետք է լեի եք գնայի։ Ուրեմն շնորհակալություն, նստեք դեր։ Դե դիվիդի տուր։ Բա լավ էլ գիտես դիվիդի տուր։ Բաս քեզ ես քիչ ես ասում, դիվիդի տվեք։ Ինչ չկա, ինչ համ տելևիզիա չես տալի։ Տանեմ են։ Տալով չի, ստեղ չեն տալի, ստեղ հախտում են։ Տիգին Լիդա։ Տալով չի, եսի ոչ բանը սոցիալ ծառայություն ա, ոչ այստեղ պետք է հաղթեք։ Տանջեցինք, մորթեցինք այդ հարցը։ Իմ դիվիդիալը հենց տալիս ենք, ողջ ունենք Տիգին Լիդան։ Հարգելի երիտասարդ տողներ, մեր երրորդ մասնակիցն է մասնակցելու եւ ունենք հեռախոսազանգ, համեցեք։ Ալո։ Այո։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Բարև Մարգարեթյան։ Լավ, շնորհակալություն ենք հայտնում Աստծուն, որ դուք կաք։ Եվ շնորհակալություն ենք հայտնում Աստծուն, որ դուք ձեր ալմի հոլդինգով կարողանում եք ուշադրություն դարձնել մեր տատիկ պապիկներին, ձեր մոտ գտնվող հյուրերին, ձեր ալմի հոլդինգին։ Շնորհակալություն բոլորին, որ կարողանում են երանգ ուժ ու երանգ գտնել, գալ հասնել ձեզ մոտ, կարողանալ ուշադրություն գրավել ձեզանից։ Դուք ուշադրություն եք դարձնում նրանց վրա ձեր ամբողջ էությամբ, և ցանկանում ենք երաժշտական ողջույն մղել մեր տատիկ պապիկներին, որոնք շատ քիչ են,
բայց կան երաշտական ընտանի ողջույն։ Հնարավոր է։ Ուզում եք երգել։ Առաջ եթե երգի կլավնետով մի հատ ողջույն, հետո նոր երգել։ Կլավնետով։ Չէ, եկեք մենք այդքան ժամանակ ունենք։ Ուզում եմ երգել։ Երկու տուն, խնդրեմ։ Շատ լավ։ Համեցեք։ Արի խոսերմե Ես հրն կալոջախում Աղդիր սարդի Հուրսինո Հիշադակարոջախում Մի թեսերա Շնորհակալություն, կարող եք գալ մեզ հյուր կստանաք մի փոքր նվեր։ Խնդրեմ, ներկայացեք։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Կարապետյան Մակիչ, կամ Մկրտիչ։ Ծնվել եմ Մարտունու շրջանի Լիճկ գյուղում, սակայն ամբողջ կյանքս անցկացրել եմ Երևան քաղաքում։ Այդ բա գյուղը ինչ անի, որ բոլորը գան քաղաք։ Չէ, այն ժամանակ ես 37 թվին եմ գյուղի դուրս եկել։ Շուտ եմ դուրս եկել։ Բայց հիշում եք արմատները կա։ Լավ, հիշում եմ, ոնց որ ես ողջ պատմություն լինի, պարոն Կարապետյան։ Դա շատ լավ է, դա շատ լավ է, որ դրա համար էլ, ես միշտ այստեղից եմ կարտացել կարոտ բանաստեղծությունս, միշտ այդ կարոտախտով ես վարակված եմ իմ գյուղի նկատմամբ։ Շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք։ Քան տարեկան ես, Մակիչ։ 75 տարեկան եմ։ Աստված պահապան, Աստված ձեզ օգնական լինի։ Մակիչ, խաղը գիտես, վերջին անգամ երբ ես նստե գնացք։ Վերջին անգամ նստել եմ 61 թվականին։ Ինձ էլ բանի ուրիշ հանգամանք էր նստել եմ, հետ է։ Ուրիշ հանգամանքը որն է, գաղն է։ Շատ լավ, բայց ցանկանում ենք մենք բոլորս, որ մեր երկաթգիծը գործի։ Այդ թվում եւ ես։ Այո, շնորհակալություն։ Խաղի իմաստը գիտեք, ել չեմ հարցնում, շարժվեցինք։ Հա։ Պարոն Կարապետյան, մինչև շարժվել ես ձեզ մի բան, հա։ Պատեթեք, հետո կխոսենք։ Մինչև գնաս կկանգնի, ես մի բանաստեղծություն եմ գրել։ Շատ է սիրում էր մա Երևանը, բայց գյուղը չմորանաս։ Չէ, ինչքան է սիրում իմ գյուղը չէ մորանա։ Ապրես։ Մասիս Կայարյանն է 25 միավոր, դե Մասիս սրբավայրեր են։ Այո, ճիշտ, համամիտ է։ Մակիչ, հարգելիս, ուշադիր լսում ես, խորհրդային միության հերոս, փող գնդապետ, պարգևատրվել է Լենինի, կարմիր դրոշի, հայրենական պատերազմի երկրորդ աստիճանի շքանշաններով։ Նորից եմ կարդում, խորհրդային միության հերոս, փող գնդապետ, պարգևատրվել է Լենինի, կարմիր դրոշի, հայրենական պատերազմի երկրորդ աստիճանի շքանշաններով։ Անունը Ղուկաս է։ Ղուկաս։ Այո, Ղուկասյան։ Ոչ, ոչ, Ղուկաս։ Ուրեմն մի անգամ էլ ենք նստում Շոկե քարշը։ Փորձենք։ Անդրե Ղուկաս։ Պատատեք։
կաս։ Եվս մի երաժշտական կատարում, Մակիչ ջան, քո պատվին։ Շնորհակալություն, Պարոն։ 15 միավոր։ 15 միավոր։ Խորհրդային միության հերոս, փող գնդապետ, պարգևատրվել է Լենինի, կարմիր դրոշի, հայրենական պատերազմի երկրորդ աստիճանի շքանշաններով, անունը Ղուկաս է, այդ ազգանունով հայտնի դուդուկահար կա, կար, անունը Լևոն, Մադոյան, ապրես, ուրեմն իշկան ձեզ խնդրեմ չէ ուշեք, բարձրաձայնում եք, ես ուշեցի, բայց ազգանունը չասացի, Մադոյան, այո, շատ բարի, մեր սիրելի Մակիչը ծանկանում է ասմունքել, ավել լավ է հիմի ասմունքի, թե չէ կարվանավերը դուրս չգա էլ չէ ասմունքի, չէ, պարոն Կարապետյան, 75 տարեկան է, այսօր, այս պահը, ես դեր ոնց են ասում, կեղծություն առաջ չկամ, ես բանասիրություն, որ գրել եմ, իմ սրդից է բախածեղել, խնդրեմ լսեք, խնդրեմ, մարդ Արարածը չարին թե բարուն, գայթակղվում է կյանքի ընթացքում, երանին նրան, ով բարին գրկած, գնում է առաջ, փշոտ տամփեքով, ոտեղ չարն ենք իր սև դավերով, սուր փուշ է ցանում բարուն արգելող, արդ դու բարի մարդ, դու մեծ ընտիգրան, խուլջին է շարկած բարիքով լեցուն, քայլում ես քրոտ նեղ կացաներով, սեմնացանի պես ցանում ես չոզդին, բարի կնաստո կողմից պարգևած, լեցու կանգնելով ընկածին տկար, հոգի պարգևում ու լինում սատար, թե դու հանդիպես պղտոր հորձանքի, ադամանդե կամուրջ կապի քո ճամփին, ու այդ կամուրջով դեպի ապագան քայլես անելեր, բարիք սփռվելով։ Հիմա որ տելևիզոր չտա, ուրիշ ոտանավոր կգրի։ Դե հիմի, պարոն Կարապետյան, եղել է, ես խնդրեմ, այս սա ես գրել եմ, ապրիլի 24-ի օրը, լացելով եմ գրել, ես խնդրեմ փլտվեք սա այդ կարդան։ Մի քիչ, մինչև վերջ չէ։ Չէ, պնի եթե կարդա մինչև վերջ չէ։ Կարդա։ Հայդեց։ Ցասում, սրտիս վերքերին չափ սահման չկա, 91 ամյա վերքը ստորացավ, այն հավիտյանս չի սպիանա, քանզի արավիկը որ տիրեց ազգիս, կրծում է հոգիս, էությունս վսեմ, նահատակվեց հայը սրբության սրբոց, բիլտ ու անզգա Սելջուկի ձեռքով, որն իրեն այսօր մեր ցուրկ է կոչում, ու ճամփին եթե նա ոտք է դնում, շեն ու ուղարկություն ավերակ դառնում, ով է ցուրկն այսօր, ասացեք խնդրեմ, խոսացող գիշատիչ թե ուրիշ ոչինչ, սպանել կոտորել է անխիղճ ու անգութ, չանսալով անգամ հայ մանկան դնչին, ճիչին, իրենից ծնված այստեղ լավ լսեք, իրենից ծնված մանկան բերանում, խաժուժի տեղակ այուն է կաթել, ու այդ բերանում թե ատամ բուզներ, ժանգոտած ու կեր յաթաղան դրել, որ խժղի, լաթի ամեն սրբություն, բղձի սուրբ մորը ու կույս աղջկան, անագի խաչել լույսի ճարագող, այնուհետ լպիշ թունոտ ծաղրանքով, խինդ ու գոհություն ապրի միշտ անհոգ, սակայն ոսողը ժանտ ու անզգա, ատ կանած է ահա մեծ դատի առաջ, որ գանվի թուրկը անագի սյունին, որ ապագանվի իր պղծած ոգին, որ մարդկության մեջ նա տեղ չունենա ու սև դժողքին միշտ արժանանա, արդ հայը ծրված աշխայի չոր դին, արմատ է գծել հզոր մազերով, իսկ կոչը թողած մայր Հայաստանում վեհ սյունիքի պես վեր է բարձանում, բարձանում է վեր դեպի ապագան, իր կոչրածը ետ բերելու համար, 24/4/2006 թիվ Մակիչ Կարեց։ Մակիչ, չէ, էլ տենց հաճուկ ստացար, մեզ էլ հաճուկ պարգևեցիր, ի՞նչ նվեր ես ուզում Մակիչ ջան։ Գիտեք ի՞նչ նվեր եմ ուզում, ես մի քիչ ուրիշ նպատակով եմ եկել, պարոն Կարապետյան, եթե իմ ցանկությունը, իմ խնդրանքը կատարվի, եթե ես 150 տարի ապրեմ, ձեզ չեմ մոռանա, ձեզնից իմ առանց լավությունը երբեք չեմ մոռանա։ Ասեք։ Ասեմ ձեզ, ես ունեմ 6 աղջիկ, ասում փալ բոլորն էլ ամուսնացել, գնացել են, տներ են, 12 թոռ ունեմ։ Բա տղա չունես։ Հայ դրա համար եմ ասում, խնդրեմ լսեք,
Ուզմես որտե գրես ինձ։ Ոչ։ Ադա։ Ելիսեք, լսեք ասել։ Հա։ Ուրեմն, դե մենք հայ ենք, հայ բնավորությունը, հայ գենը չգեմ ինչ, բաստորեն ինձնից հետո ոչինչ չի մնում։ Հա։ Ես ուզում եմ, ես ունեմ մի քանի բանաստություն, մի 70 բանաստություն ունեմ, ունեմ պատվաստներ, ունեմ գրի առած մեր մեծ մայր Սիրակապուտիկյանի հետ հանդիպման ժամանակ, Եղիշե Չարենցի հետ, ներողություն, Շիրազի հետ, ոյց հետո, մեր բանը մեծ… Դու կարճ, կարող ես ասել, սա եթերը… Չէ, ես ուզում եմ թվարկել, թե ինչ է եղել, կարճ ասած մեր մեծերի հետ հանդիպում ունեցել ու գրի եմ արել, ես խնդրում եմ հնարավորություն սահմանում, իհարկե հնարավորություն սահմանում, ինձ հովանավորեք մի փոքի գրկուկ տպագրեմ, բաժանեմ իմ հարազատներին, որպեսզի ինձնից հիշատակ բերեմ։ Դելևիզել չես ուզում, հա ուզում ես գրկուկ։ Դե իմի չի գիտեմ, դու գիտեք արդեն։ Ոնց դա։ Դու ասա, ինչ դելևիզել ուզում ես։ Եթե կարողանաք հովանավորեք, դելևիզել չի ուզում։ Չէ, հովանավոր, ուրեմն գիտեք ինչ, ամեն մարդ իր գործն է անում։ Ահա։ Ուրեմն մենք կարող ենք ձեզ տալ հեռուստացույց, որովհետև դուք շատ աշխուժ եք։ Ահա։ Հեռուստացույց տաղավար, Մակիջին։ Մայքիջ հաճելի էր, հարգելիս։ Հարգելիս, հարգելիս։ Իսկ սրտե կես նվիրում ենք հարգելիս։ Շատ շնորհակալություն, պարոն Կարապետյան, դիտում։